Ժորժան Վաղչույն! Ինչպես է տրամադրությունը? Ես լավ բառ եմ, մարտական։ Ինչպես է տրամադրությունը? Ժորժան! Նախ փորձեմ մի քանի բառով ամփոփել այսօրվա մեր օրը։ Երեք մենք այստեղ այս հրապարակից որոշեցինք, որ այսօր առավոտվանից սկսում ենք մեր զանգվածային բողոքի անազանության ակցիաները։ Առավոտ 8-ից կեսից մայրաքաղաքի շուրջ 30 փողոց ամբողջությամբ փակված էր ձեր շնորհիվ և ձեր օգնությամբ ու մասնակցությամբ։ Մենք շուշ 4 ժամ ամբողջ քաղաքը պարալիզացրել էին։ Ինչ կատարվեց այդ ընթացքում։ Մեր արժանապատիվ քաղաքացիներից 244 հոգի պաշտոնական տվյալներով բերմանը ենթարկվել, բայց իրականում շուրջ 300 հոգի։ Եկեք մի հատ ողջունենք մեր բոլոր բերման ենթարկված քաղաքացիներին։ Նրանց 99%-ը արդեն ազատ է արձակվել, այս պահին այստեղ է մեր հետը։ Սիրելի արենակիցներ, մեր պայքարը անկասելի է։ Այս շարժումը ավարտվելու է հաղթանակով։ Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիները, չնայած այս բոլոր ճշումներին, չնայած եղանակային պայմաններին ու մի շարք դժվարություններին, պինդեն, ամուրեն, կանգնած են և ինչպես պայմանավորվել ենք, գնալու ենք մինչև վերջ։ Ճիշտ եմ ասում։ Սիրելի արենակիցներ, Նիկոլը Հայաստանում ունի մեկ հենարան։ Դա ոստիկանությունն է։ Այսօր ոստիկանությունը իր սահմանը անցել է։ Ոստիկանության որոշ ներկայացուցիչներ։ Նախ առաջինը։ ՊՊԾ-ի ղեկավար Սակո Հովանիսյան։ Այս այն մարդն է, որ մեկ տարի առաջ քացի էր տալի քաղաքացիներին։ Սա այն մարդն է, որ պատգամավոր, կին պատգամավոր Աննա Մկրտչյանի մազերն էր քաշում խորհրդարանի դահլիճում, այսօր էլ իրան պահել է լկտի և սանձարձակ։ Ուրեմն լսի Սակո, եթե դու գերազանցում ես քո լիազորությունները, դիմում ես ապօրինի և բռնի միջոցների, ուրեմն ես քեզ այս հրապարակից, այս ժողովրդի անունից խոստանում եմ, ուսադիրները պոկելու եմ ու պատժվելու ես դրա համար։ Սիրելի արենակիցներ, մենք ոստիկանության հետ հարց չունենք, բայց ոստիկանության մեջ ակնհայտ են կան մարդիկ, այսօր մենք ֆիքսել ենք նաև երկու հոգի, ովքեր բացահայտ բռնության են ենթարկել քաղաքացուն։ Մեկ անգամ ևս զգուշացնում ենք, ով է պատասխանատվություն կրում այդ անձանց լկտի պավածքի համար։ Մենք տեղեկություն ունենք որոշ օլիգարխներ, քանի որ ոստիկանության ուժերը չեն բավարարում ճշել մեր հայրենակիցների ցասումը և բողոքը, որոշ օլիգարխներ համազգեստով ոստիկանության իրենց ախրանիկներին ուղարկում են ժողովրդին ճնշելու։ Մեկ անգամ ևս զգուշացնում ենք, մենք խաղաղ անազանցության բողոքի միջոցով հասնելու ենք այս չարիկի հեռացմանը։ Նրանք, ովքեր գերազանցելու են իրենց լիազորությունները, հատ-հատ պատասխան են տալու։ Այսօր երեկոյան դրանց դեմքերը այս էկրաններին դուք տեսնելու եք, մեկ անգամ ևս զգուշացնում ենք։
Երրորդ. Մի միջադեպ էլ ա եղել, որին պետք ա անդրադառնամ. Այսօր, երբ որ մեր քաղաքացիները փողոց էին փակում, մի հոգի, որը տեղեկությունների գրզոյի շրջապատից էր, քաղաքացուն ակնհայտ բոլորի առաջ հարվածում է, իսկ ոստիկանները ուժ են կիրառում ոչ թե հարվածողի նկատմամբ, այլ հարվածած քաղաքացուն. Նիկոլ, ես գիտեմ, քո հույսը այդ օլիգարխներն են, բայց դա քեզ չի փրկելու. Կրկին կոչ եմ անում, ամեն մեկը գտնվի իր տեղում, և որևէ մեկը չմտածի, որ կարա քաղաքացիների նկատմամբ բռնություն գործադրի և մարսի. Ուրեմն նորից, առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Ժորջան, չնայած այդ բոլոր ճնշումներին, դուք փայլուն եք, դուք հրաշք եք, դուք մեր բոլորի առջև դրած խնդիրը իրականացրել եք. Եկեք հատուկ ողջունենք մեր ուսանողությանը և երիտասարդությանը, ովքեր այսօր հիացրեցին մեզ իրենց պահվածքով. Ինչքան էլ հայկական ժամանակը և որոշներ ասեն դասադուլ չի եղել, դասադուլ եղել է, մեր ուսանողները միացել են այս պայքարին և այսօր էլ գտնվում են այս հրապարակում. Ողջունենք իրենց! Ժորջան, երկու հարցի ևս պետք անդրադառնամ. Դիմում եմ միջազգային հանրությանը. Այս դեպքերին պետք է դեսպանատները, իրապաշտպան կազմակերպությունները արձագանքեն և գնահատեն։ Իրենք իրենց լռությամբ նպաստում են, որպեսզի կառավարության ղեկին հայտնված խելագարը շարունակի իր բռնությունները։ Հետևաբար պահանջում ենք, որ շատ հստակ գնահատական տան միջազգային մեր գործընկերները ստեղծված իրավիճակին։ Նաև Հայաստանում գոյություն ունի մարդու իրավունքների պաշտպան։ Երբ որ ընտրվում էր մարդու իրավունքների պաշտպանը, խորհրդարանական երկու խմբակցությունները հայտարարեցին, որ ինքը ստեղծյալ Նիկոլի պաշտպանն է և ոչ թե մարդու իրավունքների։ Այս օրերին ակնհայտ դա ապացուցվում է։ Դեռ շանս և հնարավորություն ունի մարդու իրավունքների պաշտպանը ասի, որ նման ինստիտուտ կա Հայաստանում։ Այդ պահանջը մենք ներկայացնում ենք, ես սպասում ենք արձագանքի։ Ժորջան, մի հատ շատ լավ լուր ասը, քիչ առաջ ազատ է արձակվել Քաջարանի քաղաքապետ Մանվել Փարամազյանը, ողջունենք մեր պայքարի ընկերոջը, ով այս իշխանությունների կողմից ապօրինաբար շուրջ 7 ուտամիս գտնվում էր կալանքի տակ։ Սա նաև ձեր շնորհիվ է, ձեր ճշմարտության շնորհիվ է, ձեր քայլերի շնորհիվ է, ողջունենք մեր ընկերոջը։